Добрый день. Что самое главное? Բարիօր. Ինչն է կյանքում ամենակարևորը? Իհարկե առողջությունը, քանի որ եթե առողջ չենք, մնացած ամեն ինչ անեական է։ Առողջ լինելու դեպքում է, որ սկսում ենք մտածել նաև մեզ հետաքրքրող այլ բաների մասին։ Начинаем тогда думать о чем-то более интересном. Если нет здоровья, ուրեմն ինչպես հասնել նրան, որ չվտանգենք սեփական առողջությունը, այսինքն ուրախ եւ երջանիկ լինենք եւ բարեկեցիկ պայմաններում ապրենք։ Веселый, благополучный. И вообще, что такое болезнь? Ինչ է հիվանդությունը? Болезнь. Հիվանդությունը ինֆորմացիա է, հիվանդությունը էներգիա է։ Եթե հարցին մոտենանք այս տեսանկյունից, ապա շատ բան ավելի հասկանալի կդառնա։ Կհասկանանք, որ իրականում հիվանդություններ գոյություն չունեն, որքան էլ որ առաջին հայացքից դա պարադոքս կթվա։ Ինչ է իրենից ներկայացնում մեր ԴՆԹ բջիջը։ Բոլորին է հայտնի, որ այնտեղ է հավաքված մեր սերունդների ողջ ինֆորմացիան։ ԴՆԹ բջիջը պահպանում է մեզանից առաջ յուրաքանչյուրից 45 սերնդին վերաբերող ինֆորմացիա։ ԴՆԹ բջիջը հիշողություն ունի, ինֆորմացիոն հիշողություն։ Իսկ ինֆորմացիան երկու տեսակի է լինում՝ նեգատիվ և պոզիտիվ։ Նեգատիվ ինֆորմացիան մեր ապագա հիվանդության նախանշանն է։ Որտեղից ենք մենք ստանում այդ նեգատիվ ինֆորմացիան։ Նախ մեր նախնիներից, դա գենետիկ հիվանդություն է։ Հիվանդությունը տատիկներից, պապիկներից, ապուտատերից ու ապուտատերից մեզ հասնող ինֆորմացիա է։ Ստանում ենք այդ նեգատիվ ինֆորմացիան և փոխանցում մեր զավակներին ու թոռներին։ Եվ այդ նեգատիվ ինֆորմացիան մեր ԴՆԹ բջի մեջ քնած է մինչև այն պահը, երբ սերունդներից մեկում ինչ-որ պատճառով տեղի է ունենում որոշակի բռնկում։ Դա կարող է սխալ ընդունած դեղ լինել, սկանդալ, դեպրեսիաներ։ Եվ այդ ինֆորմացիան գրգռվում է։ Արդյունքում ԴՆԴ բջիջը մեզ ազդանշան է տալիս, որ այնտեղ մեծ քանակությամբ նեգատիվ ինֆորմացիա է կուտակվել։ Ինչպես է բջիջը մեզ տեղեկացնում այդ մասին։ Ցավի միջոցով։ Օրինակ, մեր մեջքն է ցավում։ Ասում ենք ցրտել է, եղանակի փոփոխությունն է պատճառը։ Ոչ, դա մեր ԴՆԹ բջի կողմից մեզ տրվող ազդանշանն է այն մասին, որ մեզ մոտ նեգատիվ ինֆորմացիայի մեծ կուտակում կա և այդ ազդանշանը մեր հիվանդությունն է։ Սկզբում դա փոքր ազդանշան կլինի, գլխացավ, թուլություն։ Մենք չենք լսում, ուշադրություն չենք դարձնում այդ ազդանշաններին կամ ցավը հանգստացնող ինչ-որ դեղահաբեր ենք ընդունում, որոնք ընդամենը ժամանակավորապես վերացնում են ցավը և ինչ է ստացվում։ Նույնն է, որ հարևան սենյակում երեխան լաց է լինում, մենք դուռը փակեցինք, լացը չի լսվում։ Այդպես էլ ցավը դեղահաբով հեռացնելու պարագային։ Մինչդեռ նեգատիվ ինֆորմացիան մնում է բջի մեջ, և այն արդեն շատ մեծ է։ Էլ որտեղ կարող ենք նեգատիվ ինֆորմացիա ստանալ։ Մեր կյանքում դա հասարակ բան չէ։ Հայոյեցիր, սկանդալային իրավիճակում հայտնվեցիր, ինչ-որ վիրավորանքներ, վախեր։ Մեծ քանակի նեգատիվ ինֆորմացիա մարդը ստանում է վախի հետ։ Երբ մենք ինչ-որ բանից վախենում ենք, այդ ինֆորմացիան բազմապատկվում է։ Նույնը տեղի ունենում ալկոհոլի, ծխախոտի, թմրանյութերի օգտագործման հետևանքով։ Մենք շատ լավ գիտենք, որ դրանք վնասակար են, բայց ընդունում ենք։ Մեծ քանակի նեգատիվ ինֆորմացիա է ստացվում շատ սիրելուց։ Օրինակ, տատիկը շատ է սիրում թորնիկին և մտահոգվում է նրա համար։ Այնքան է մտահոգվում ու անհանգստանում, որ ենթագիտակցորեն իր մեջ կուտակում է բացասական էներգիայի շատ մեծ պաշար։ Եվ ահա թե ինչու տարեց մարդիկ, ովքեր շատ են ինչ-որ մեկի կամ ինչ-որ բանի համար մտահոգվում, անհանգստանում, նեգատիվ ինֆորմացիա են ստանում, որը հետագայում արտահայտվում է հիվանդության ձևով։ Ուրեմն այդ նեգատիվ ինֆորմացիան մենք պետք է կարողանանք հեռացնել մեզանից։ Եթե մենք սովորենք մեզանից, մեր էներգետիկ դաշտից, մեր ԴՆԹ բջից հեռացնել այդ նեգատիվ ինֆորմացիան, ապա միանգամայն առողջ կլինենք։ Այս պարագային մենք համեմատելի ենք համակարգչի հետ, որում վիրուս է հայտնվել։ Մենք չենք վերցնում մուրճը, որպեսզի այդ վիրուսը վերացնենք։ Հրավիրում ենք ծրագրավորողի, ով մուտքագրում է հակավիրուսային ծրագիրը, և այդ ծրագիրը մաքրում է վիրուսը ու համակարգիչը սկսում է նորմալ աշխատել։ Այդպես էլ մարդու պարագային է։
Մենք պետք է սովորենք մաքրել, հեռացնել նեգատիվ ինֆորմացիան եւ մեր ԴՆԹ բջիջը կդադարի մեզ անհանգստացնել։ Արդյունքում կձերբազատվենք ցավերից ու առողջ կլինենք, իսկ որտեղ պոզիտիվ ինֆորմացիա ստանանք։ Բոլորիս էլ քաջ հայտնի է, որ լավ տրամադրությունը, սերը, բարի ու դրական արարքները եւ դրանց արդյունքում առաջացող հաճելի զգացողություններն են պոզիտիվ ինֆորմացիայի լավագույն աղբյուրը։ Ընդ որում հատկապես սերը, որը պոզիտիվ ինֆորմացիայի ամենամեծ աղբյուրն է։ Հարց է առաջանում, ինչպես վերացնել նեգատիվ ինֆորմացիան, կամ մի համակարգ, որը ստեղծել է աշխարհը։ Այն ստեղծել է նաև մեզ ու մեզ շրջապատող ամեն ինչ, ծառերը, անտառը, թռչուններին, նապաստակներին և այլն։ Մենք ասում ենք, դա արարչի էներգիան է, եւ մենք գիտենք, որ երբ արևը փայլում է, ջերմություն է գալիս դեպի մեզ, եւ դա էլ արարչի կողմից ստացվող էներգիան է, որը ստանում ենք արևի ճառագայթների միջոցով։ Արևի միկրո եւ մակրո էլեմենտները հենց արարչի պոզիտիվ էներգիան են։ Ինչու արարիչ, որովհետեւ նա է, որ արարել է։ Դուք անվանեք դա այնպես, ինչպես ձեզ է հարմար։ Ով կկոչի բնություն, ով աստվածային ուժ։ Մենք ասում ենք արարչի էներգիա, որն արևից հասնում է մեզ։ Մենք պետք է սովորենք ընդունել այդ էներգիան։ Բոլորը գիտեն, որ արեգակին անզեն աչքերով նայելն անհնարին է, բայց երբ մենք կիրառում ենք կյանքի բանաձևը, իսկ այդ բանաձևը նույնն է, թե տիեզերական կոդը, անհնարինը հնարավոր է դառնում։ Այժմ կներկայացնեմ բանաձևը և դուք կսովորեք։ Ես դա անում եմ անվճար։ Այն այսպես է հնչում. Ալյա, Նինա Անա, Սոզդատիլ, Ֆարհադ Ատա, Ալյա Այատ, 37, 46, 8, 10, Аля, Лязат, Вселенной, Аля, Уйгур, Аят, Аля. Արտասանելով այս բարերը, ես ընկղմվում եմ պոզիտիվ էներգիայի հոսքի մեջ, միանում եմ այդ էներգիային։ Նույն կերպ այդ էներգիան կարող են ստանալ երկիր մոլորակի 7 միլիարդ բնակիչները, քանի որ մենք բոլորս արարչի զավակներն ենք և բոլորս ստեղծվել ենք այդ էներգիայից, որ նույնն է, թե սիրո էներգիայից։ Արտասանելով այս բարերը, մենք ընկղվում ենք որոշակի հոսքի մեջ, և երբ մենք ընկղվում ենք այդ հոսքի մեջ, հանգիստ կարողանում ենք նայել արեգակին։ Բայց կրկնում եմ, նախ պետք է այդ բարերն արտասանեք։ Առանց այդ բարերն արտասանելու անհնարին կլինի արեգակին նայել։ Ես արտասանում եմ այդ բարերը, նայում եմ արեգակին, միկրո և մակրո էլեմենտները աչքերիս միջոցով մտնում են իմ օրգանիզմ, քանի որ աչքերը միայն նայելու համար չեն, այլ նաև ինֆորմացիա ընդունող են, իսկ ոմանք կարող են նաև փոխանցել ինֆորմացիան աչքերի միջոցով։ Մենք ընդունում ենք պոզիտիվ ինֆորմացիան և այն համալրում է մեր ԴՆԹ բջիջը պոզիտիվ էներգիայով։ Բայց նախ այդ նեգատիվ էներգիան պետք է ինչ-որ կերպ ջնջել, և քանի որ ես այդ էներգիային միացել եմ, ինձ դա տրվել է և դա առանձին խոսակցության նյութ է։ Եթե ցանկանաք, կարող եք կարդալ մեր վեբկայքում, որի հասցեն ձեր էկրաններին է։ Այնտեղ մանրամասն ներկայացված է ամեն ինչ։ Ես միացել եմ այդ էներգիային և երբ դուք նայում եք աչքերիս, ի դեպ ցանկալի է, որ աչքիս ինձ հետ միասին կրկնում եք տիեզերական կոդը, ապա էներգիան իմ միջոցով փոխանցվում է ձեզ։ Դա արարչի էներգիան է կամ սիրո էներգիան, որը իմ միջոցով փոխանցվում է ձեզ։ Այս պարագային ես կապավոր եմ, դուք իմ էներգիան չէ, որ վերցնում եք, ես բուժակ չեմ, ոչ էլ կախարդ։ Ես պարզապես էներգիան արարչից ձեզ փոխանցող եմ։ Երբ դուք նայում եք աչքերիս և ինձ հետ միասին արտասանում եք տիեզերական բանաձևը, ստանում եք պոզիտիվ էներգիա, որը ջնջում է նեգատիվ հիշողությունը, որը գտնվում է ձեր ԴՆԹ բջջում, և դրա փոխարեն ԴՆԹ բջջի մեջ ենք տեղավորում արեգակի էներգիան, պոզիտիվ էներգիան, որը ստացել ենք արեգակին նայելու շնորհիվ։ Մենք նաև թեյ ունենք, որը կոչել ենք կախարդական թեյ։ Սա էլ գաղտնի դեղատոմս է, բայց ես այն նույնպես կներկայացնեմ ձեզ։ Սև թեյ, կաթ և աղ։ Սովորական սև թեյ առանց որևէ հավելումների։ Սովորական թեյ, որը կարելի է ձեռք բերել ցանկացած խանութում։ Թրմած թեյին ավելացնում եք կաթ, չափը ձեր ընտրությամբ, ով ինչպես սիրում է։ Ավելացնում եք աղը, ինչպես դա կանեիք որևէ այլ կերակուր պատրաստելիս, համ տալու համար։
Ստացվում է այն ըմպելիքը, որի մասին ասում էի։ Իսկ ինչու թեյը կաթի ու աղի հետ, որովհետև թեյի տերևները մարդկոցի հատկություն ունեն, նրանք կլանում են արևի էներգիան և պահպանում են այն իրենց մեջ, իսկ այս ըմպելիքը խմելիս արևի էներգիան փոխանցվում է մեզ։ Աղը նույնպես միլիոնավոր տարիներ իր մեջ կուտակում է արևի էներգիան, այն արևի էներգիայի կոնցենտրատ է, իսկ կաթը մեր ենթագիտակցության մեջ մայրական սիրո խորհուրդ ունի։ Մեր ԴՆԹ բջիջը հիշում է, որ մայրական կաթի հետ մեզ սեր է փոխանցվում։ Եվ մեր ԴՆԹ բջիջը ընդունելով այս ըմպելիքը այն ընկալում է որպես մայրական կաթ։ Ռուսաստանի գիտությունների ակադեմիան հետազոտել է այս ըմպելիքը և պարզել է, որ այն էներգիայի 78%-անոց աղբյուր է։ Թեյի պատրաստման տեխնոլոգիան բարդ չէ։ Ես աջ ձեռքով վերցնում եմ գթալը և ժամացույցի սլաքի ուղղությամբ խառնում եմ թեյը, կաթը և աղը։ Աջ ձեռքով, քանի որ մեզ պետք է պոզիտիվ էներգիան, իսկ այն միայն դեպի աջ է, դեպի ձախ նեգատիվն է։ Աչքերս ըմպելիքին են նայում և ես արտասանում եմ տիեզերական բանաձևը, կյանքի բանաձևը։ Արտասանելով բանաձևը բարձրաձայն կամ մտքում, պետք է խառնել ըմպելիքի պարունակությունը աջ ձեռքով, ժամացույցի սլաքի ուղղությամբ, ճանալով հնարավորինս չդիպչել բաժակի պատերին։ Շատ կարևոր է, որ այս գործողությունը կատարելիս մենք սիրո և երանության մեջ լինենք, դրա համար պետք է լավ տրամադրություն ունենալ։ Կարելի է օրինակ հիշել զավակներին, փոքր հասակում նրանց չարաճճի ու անմոռանալի արարքները, որոնք մեզ երջանկության պահեր են պարգևել։ Ամեն ոք իր բարի հիշողություններն ունի, որոնք բարձրացնում են տրամադրությունը և այդ տրամադրությամբ խառնում ենք բաժակի պարունակությունը։ Տրամադրությունը շատ կարևոր է, քանի որ մենք լիցքավորում ենք թեյը մեր պոզիտիվ էներգիայով։ Հիշեցնեմ, որ Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի հետազոտությունները ապացուցել են թեյի 78%-անոց էներգիայի աղբյուր լինելը։ Մասնագետները կրկին ստուգեցին գավաթի պարունակությունը, երբ ես աջ ձեռքով խառնեցի թեյը դեպի աջ, միաժամանակ արտասանելով կյանքի բանաձևը։ Հետազոտությունը ցույց տվեց 170%-անոց էներգիայի աղբյուր, այսինքն արձանագրվեց էներգետիկայի շուրջ եռակի աճ։ Ինչ է դա նշանակում? Տեղի ունեցավ հեղուկի կառուցվածքի ֆիզիկական փոփոխություն։ Սա հրաշք չէ, պարզապես ջուրը նույնպես ինֆորմացիոն հիշողություն ունի։ Մենք լիցքավորեցինք թեյը մեր պոզիտիվ էներգիայով և խմում ենք այն։ Եվ ինչպես արևի պարագային, այս թեյի միջոցով նույնպես մեր ԴՆԹ բջիջը համալրվում է պոզիտիվ էներգիայով։ Եթե դուք վատ եք զգում կամ ոչ այնքան լավ, ապա կարող եք ընդունել այս ըմպելիքը, որն իր մեջ պոզիտիվ էներգիա է պարունակում, սիրո, արարչի էներգիան։ Յուրաքանչյուր կումն անելուց հետո ասում ենք «Ալյա»։ Ուզում ենք ինքներս մեզ ինչ-որ բան մաղթել, ասում ենք օրինակ առողջություն և հետո «Ալյա»։ Ալյան երեխա է նշանակում, մեր կայքեջում կա ողջ բացատրությունը, ասում ենք «Ալյա» ու մի կումել ենք անում։ Առողջություն, Ալյա, մեր բոլոր հարազատներին, սիրելիներին ենք բարեկեցություն մաղթում, գիտակցության բարելավում առ այն, որ բոլորը իմանան այն բարիքների մասին, որով շրջապատված ենք, Ալյա, և խմում ենք թեյը, ցանկալի է տաք վիճակում, կարելի է գոլ, բայց ոչ սառը, անպայման պետք է ջերմային էներգիա լինի, ահավասիկ 3 կոմպոնենտ է առկա, աշխատում ենք ձեզ հետ աչքերի միջոցով, ջնջում ենք նեգատիվ ինֆորմացիան, ապա խմում ենք թեյը և նայում ենք արեգակին, կասեք, որ արեգակը միշտ չէ, որ տեսանելի է, երբեմն այն ամպերի ետևում է, այո, նույնիսկ այդ դեպքում կարելի է պարզապես նայել այնտեղ, որտեղ այդ պահին պետք է լիներ արեգակը, քանի որ միկրո և մակրո էլեմենտները միշտ կան, եթե իհարկե գիշեր չէ, իսկ երբ գիշեր չէ, անկախ անպամացության աստիճանից մակրո և միկրո էլեմենտներն առկա են։ Եվ նայելով դեպի երկնքի այն հատվածին, որտեղ այդ ժամին արեգակը պետք է լիներ, իդեպ այդ հատվածը անպայման մի քիչ ավելի լուսավոր է ամենամութ ամպերի պարագայում անգամ։ Ուրեմն, նայում ենք երկնքի այդ հատվածին և արտասանում ենք կյանքի բանաձևը։ Ինչ հաճախականությամբ կարելի է այդ գործողությունը կատարել, որքան կուզեք, արեգակին նայելու համար դեռ ոչ ոք հաշվիչ չի տեղադրել, բայց ամեն սեանսը, որ կկատարեք ինքներդ 3 րոպեից ավել թող չկազմի։ Այս մեթոդը կոչվում է ինքնառողջացման մեթոդ, քանի որ դուք ինքնուրույն եք կիրառում մեթոդը և ձեր հոժարկամքով։ Դուք մտնում եք մեր ինտերնետային կայքը, որի հասցեն այժմ տեսնում եք հեռուստաէկրանի ներքևում։ Մենք օրը 3 անգամ ուղիղ սեանսներ ենք անցկացնում։ Դրանք ուղիղ եթերներ են, որոնց ընթացքում ձեզ հետ աշխատելու ենք ես կամ կինս։ Երկուսս էլ միացած ենք այդ էներգիային,
Հիմա ձեզ կպատմեմ, թե ինչպես դա անել։ Ամեն ինչ շատ պարզ է։ Այստեղ Լոս Անջելեսում արդեն արձանագրվել են մեր աշխատանքի առաջին արդյունքները։ Գլենդելում Լոս Անջելեսում ապրող բազմաթիվ մարդիկ ինձ ճանաչում են և գալիս են սեանսների։ Հարյուրավոր մարդիկ են առողջացել, բայց մի նրբություն կա։ Ինձ մոտ սեանսի հաճախելը նշանակում է Տորոնտո գալ, ես այնտեղ եմ ապրում։ Ի դեպ, շատերը Մոսկվայում այս մեթոդով բուժվելու ցանկություն են հայտնում։ Ահա թե ինչու տեխնիկայի զարգացման այս դարաշրջանում մենք որոշեցինք օգտագործել նաև ինտերնետը և միաժամանակ ուղիղ եթերում սեանսների մասնակցության հնարավորություն ընձեռել աշխարհով մեկ։ Ուրեմն օրվա որոշակի ժամերի մենք ուղիղ եթերում կլինենք։ Ձեզ մնում է անձամբ մեր սեանսին միանալու որոշում կայացնել։ Դրա համար կրկնում եմ, մտնում եք մեր ինտերնետային կայք էջը, արձանագրվում եք այնտեղ և ուղիղ միացման ժամին 3 րոպեով հետևում եք մեր աշխատանքին, որի ընթացքում մենք կջնջենք այն նեգատիվ հիշողությունը, որը հետագայում հիվանդությունների առաջացման լուրջ պատճառ կհանդիսանա։ Մեզ կարող են միանալ բացարձակապես առողջ մարդիկ նույնպես, քանի որ բացարձակ առողջություն չի լինում, քանի որ նեգատիվ ինֆորմացիան յուրաքանչյուրը սկուտակել ենք սերնդեսերուն։ В реальном времени мы можем работать с большим количеством желающих получить этот поток. Մեր մեթոդը թույլ է տալիս հեռացնել ԴՆԹ բջջում առկա նեգատիվ հիշողությունը։ Նայում ենք արեգակին և արտասանում բանաձևը, որը պետք է անգիր սովորենք։ Ընդամենը 4 տող, որն առանձին տեղադրված է մեր կայքում։ Հիշենք նաև թեյի մասին, որն ինքներդ պետք է պատրաստեք, քանի որ այնպես ինչպես ես եմ թեյը լիցքավորում, ձեզանից յուրաքանչյուրը կարող է անել։ Ինքնուրույն լիցքավորում եք թեյը, ինքնուրույն նայում եք արեգակին, ինքնուրույն միանում եք ինտերնետին և սեանսին ուղիղ ռեժիմում։ Դա հասանելի է, հեշտ է ու պարզ։ Այդպիսով դուք ինքներդ եք կառավարում ձեր առողջությունը։ Ինչ էլ որ ձեզ հետ պատահի, դուք կյանքի բանաձև ունեք։ Եթե դուք տհաճ իրավիճակներում եք հայտնվել, որոնցից դուրս գալու ելք չեք տեսնում, անմիջապես արտասանում եք կյանքի բանաձևը և շատ արագ թեթևացած եք զգում։ Նույն կերպ կարող եք վարվել նաև զանազան անհաջողությունների, դժվարությունների ու պատահարների դեպքում։ Վատ ինքնազգացողություն ունեք, արտասանեք բանաձևը և հեշտությամբ կլուծեք նեգատիվ տրամադրություններից ձերբազատվելու խնդիրը։ Հետևյալ իրավիճակը ես սովորաբար որպես օրինակ եմ պատմում։ Ավտոմեքենա վարելիս պատահում է, որ ինչ-որ մեկը կոպիտ խախտումով կտրուկ առաջ է անցնում ձեզանից և դուք հաստատ նյարդայնանում եք, բղավում, բայց մեղավորը ձեզ չի է լսում և նեգատիվը ինքները տեք ստանում, իսկ նեգատիվը վաղվա հիվանդությունն է, էլ չասենք, որ այդ նեգատիվ տրամադրությամբ տուն ենք գնում, անտեղի զայրանում սիրելի ու հարազատ մարդկանց վրա ու փաստորեն նեգատիվը նաև նրանց փոխանցում։ Այնպես որ, եթե ինչ-որ մեկը ճանապարհին կտրուկ վազանցքով նյարդայնացրել է ձեզ, առանց ավելորդությունների պարզապես ասում եք «Ալյա»։ Ալյա նշանակում է երեխա, կամ ասում եք ողջ բանաձևը, և քանի դեռ արտասանում եք այն, առաջացած նեգատիվն այլևս չի դիպչում ձեզ, քանի որ կյանքի բանաձևի շնորհիվ այն նյութի չվերափոխվեց։ Նույն կերպ վերաբերվելով մեր շուրջ առաջացող ցանկացած նեգատիվի, պետք է եւ գիտակցել, որ դրանք պարզապես դասեր են, որոնք պետք է սերտենք, քանի որ չկա վատ բան և չկա լավ բան, կա միայն փորձ, որ այս կյանքում մենք ստանում ենք և այդ փորձին պետք է ինքնաքննադատաբար վերաբերվել։ Այսինքն, եթե ինչ-որ բան տեղի է ունենում, ուրեմն մեզ դա պետք է, որպեսզի ստանանք անհրաժեշտ փորձը։ Եվ եթե այս ամենին ճիշտ տեսանկյունից նայեք, ապա առողջ կլինեք, ձեր ԴՆԹ բջիջը նեգատիվ չի ստանա, և հետագայում դա հիվանդությամբ չի արտահայտվի։ Կուզեի հատկապես նրանց զգուշացնել, ովքեր չափից ավելի զգացմունքային մոտեցում են ցուցաբերում շուրջը տեղի ունեցող ամեն ինչին։ Հեռուստատեսային հաղորդում է դա կամ ինչ-որ տհաճ իրողություն, որը հաճախ ձեզ հետ ոչ մի կապ չունի։ Կարող եք ինչ-որ բանով օգնել, օգնեք, հակառակ դեպքում պետք չէ անհանգստանալ, որովհետև այդ անհանգստությունը նեգատիվ է բերում անձամբ ձեզ։ Մի անհանգստացեք երեխաների ու թոռների համար, մի առաջացրեք ձեր շուրջ նեգատիվ ծրագրեր։
Տատիկները սովորաբար անհանգստանում են թորնիկների համար։ Ой, նա դիսկոտեկ է գնացել, հանկարծ բան չպատահի, նրան չվնասեն և այլը։ Ալյա, այն ինչ տեղի է ունենում, ինքներս ենք ծրագրավորում։ Իսկ արդյունքում սովորաբար ասվում է, տատիկը կռած և տեղի ունեցավ։ Երբ մենք չենք վերահսկում մեր մտքերը և այդ վատ մտքերի նեգատիվ իրավիճակների նկարագիրը փաստորեն ուղարկում ենք տիեզերք, դրանք տեղի են ունենում իրականում։ Ուրեմն պետք չէ անհանգստանալ։ Երբ դուք անհանգստանում եք, բացի դրանից, որ ինքներդ նեգատիվ եք ստանում, նաև ինֆորմացիա եք ուղարկում տիեզերք, որտեղ այն նյութի է վերափոխվում։ Этих плохих мыслей, этих негативных ситуаций, которые мы рисуем, они происходят. Շատ զգույշ պետք է լինել սեփական մտքերի, արտահայտությունների հետ, որովհետև այդ ամենը նյութի է վերածվում մեր կամքից անկախ. Вы еще посылаете информацию во Вселенную. Ճանապարհ ընկնելիս պատահում է, չէ՞, որ սկսում եք մտածել, անձրևում է, ձյուն է գալիս, հանկարծ ավտովթարիչը հանդիպենք. Չգիտակցելով, որ արտասանելով ավտովթար բառը, ուղարկում ենք այն տիեզերք, ծրագրավորում, հետո էլ զարմանում, որ այն տեղի ունեցավ իրականում, մինչդեռ ճիշտ կլինի ճանապարհ դուրս գալ ու մտածել, հետո ինչ որ անձրև է, հետո ինչ որ ձյուն է գալիս, ես հրաշալի վարորդ եմ, ամեն ինչ լավ է, ես ժամանակին տեղ կհասնեմ։ Եվ ամեն ինչ տեղի է ունենում, ինչպես կախարդական փայտիկի հարվածով։ Լինում է այնպես, ինչպես ուզում ենք։ Կարևորը, որ ցանկությունները պոզիտիվ լինեն և ճշմարիտ։ Կառավարեք ձեր մտքերն ու ցանկությունները, որովհետև դրանք իրականանում են։ Իսկ այժմ ուզում եմ մեկ անգամ ևս հիշեցնել ձեզ կյանքի բանաձևը։ Ալյա, Նինանա, Սոզդատիլ, Ֆարհադ Ատա, Ալյա Այատ, 37, 40, 6, 8, 10, Аля, Лязат, Вселенной, Аля, Уйгур, Аят, Аля. Սա կյանքի բանաձևն է, և այս բանաձևի օգնությամբ մենք ձեզ հետ կաշխատենք նաև վեբ կայքում։ Ինչու մենք որոշեցինք աշխատել ինտերնետի միջոցով, որովհետև տիեզերական տեխնոլոգիաների դարաշրջանում ինտերնետն անպայման պետք է կիրառվի։ Գյուտնի զուր չի ստեղծվել։ Ինձ մոտ Տորոնտո են գալիս մարդիկ, ում օգնություն է պետք։ Մենք աշխատում ենք էներգետիկ ալիքով, հրաշալի արդյունքներ են գրանցվել, այդ մասին նաև Գլենդելում շատերը գիտեն։ Ես այստեղ մեկ անգամ չէ, որ եկել եմ, ամիսներ եմ անցկացրել, բազմաթիվ մարդիկ կան, որոնք կասեն, որ անբուժելի հիվանդության դիագնոզ են ունեցել, բայց մեր սեանսների արդյունքում բուժվել են։ Ցավոք սրտի շատերի մոտ ապաքինումը չի ստացվել, ինչու, քանի որ նրանք ինքնուրույն, առանց ինձ չեն կարողացել շարունակել սեանսները։ Այո, նրանք 2-3 շաբաթ այցելում էին սեանսների, իսկ հետո, երբ ես մեկնում էի, վակում էր առաջանում։ Նրանք դադարում էին մեր մեթոդը ինքնուրույն կիրառել, իսկ մեթոդը ոչ թե բուժման կուրս է, այլ մտքերի կառավարման ունակություն։ Հատկապես այն դեպքում, երբ մարդը լուրջ հիվանդություն ունի, պետք է ամեն օր կիրառի այս մեթոդը։ Ահա թե ինչու մենք որոշեցինք անպայման վեբ կայք ունենալ և ինտերնետի միջոցով ուղիղ եթերներում աշխատել ձեզ հետ։ Դա հասանելի է և թանկ չէ։ Ամեն ոք կարող է տանը համակարգչի մոտ նստած, ընդամենը մեկ կոճակ սեղմելով կյանքի բանաձևը ինձ հետ միասին կրկնել 3 րոպեի ընթացքում։ Այդ ընթացքում ես որպես միջնորդ իմ միջոցով ձեզ եմ փոխանցում այդ ուժը աչքերի միջոցով։ Դա էներգետիկ ուժն է, որը գալիս է տիեզերքից, և դա կարելի է անվանել արարչի էներգետիկ ուժ։ Այն մաքրում է նեգատիվ ինֆորմացիան, որը կուտակված է ձեր ԴՆԹ բջում։ Ահա թե ինչու կարիք չկա, որ ինքնաթիռի տոմս գնեք, թռչեք Տորոնտո, հյուրանոց վարձեք։ Դրանք լրացուցիչ և մեծ ծախսեր են։ Փոխարենը կարող եք տանը նստած ինտերնետի միջոցով գրանցվելով մեր կայքում, ուղիղ եթերում մասնակցել սեանսին։ Մենք օրական 3 սեանս ենք ունենում։ Դա բավարար է, որպեսի ձեզանից յուրաքանչյուրը կարողանա գոնե 1 սեանս իրականացնել մեզ հետ ուղիղ եթերում։ Մնացած ժամերին մարդը պետք է ինքնուրույն անցկացնի սեանսները։
Դա բարդ չէ։ Մենք բոլորս էլ թեյ խմում ենք։ Սյանսի ժամանակ կխմենք թեյ կաթով, աղով ու կյանքի բանաձևն արտասանելով։ Այդպիսով ձեր ԴՆԹ բջիջը կստանա լրացուցիչ պոզիտիվ էներգիա։ Բավական է, որ փողոցում, սեփական բակում կամ այլ վայրում գտնվելով երկու րոպե արեգակին նայեք։ Արդեն զգուշացրել եմ, որ մեկ անգամ նայելը 3 րոպեից ավել չձգվի, իսկ թե քանի անգամ կնայեք, սահմանափակում չկա։ Այնպես որ դուրս եք գալիս, նայում եք արեգակին, բանաձևն եք արտասանում։ Եթե հենց այդ պահին ձեզ ավելի լավ չզգաք, պետք չէ լարվել։ Կրկնեք սեանսը 1-2 րոպե կամ 1-2 ժամ հետո։ Մեթոդը հանգիստ վիճակ է ենթադրում։ Թեյդ խմիր, արեգակին նայիր, կառավարիր մտքերդ։ Համաձայն եմ, դժվար է պատկերացնել, թե ինչպես կարող են մտքերը մշտապես պոզիտիվ լինել։ Իհարկե, այս ծրագրի ընթացքում ես շատ կուզեի ավելին պատմել ձեզ նաև այն մասին, թե ինչպես այս փիլիսոփայությունը մեզ հասավ, ումից և որտեղից հասավ, ինչպես ծնվեց կյանքի բանաձևը և բազմաթիվ այլ տեղեկություններ։ Վստահ եմ, այդ ամենը ձեզ շատ կհետաքրքրի։ Այդ պատճառով էլ ձեզ ոչ թե հրաժեշտ եմ տալիս ընդմիշտ, այլ ասում եմ ցտեսություն։ Մենք անպայման կհանդիպենք։ Նյութը շատ հետաքրքրական է և որ ամենակարևորն է առողջարար։ Բոլորիդ բարեկեցություն եմ ցանկանում, սեր և իհարկե առողջություն, քանի որ եթե առողջ չենք, սերն ու բարեկեցությունը, որքան էլ որ իրականում ամենալավ բաներն են, առանց առողջության թերի են։ Երջանիկ եմ։